Ավետիսյանում մեծ աղմուկ է բարձրացրել «Մեր ֆիլմը», որը ծանրամարտիկ Մելինե Դալուզյանի մասին է։ Պետությունն այս ֆիլմի նկարահանման համար հատկացրել է 20 միլիոն դրամ։ Ըստ շրջանառվող լուրերի, ֆիլմում նաև անդրադարձ է կատարվելու սեռափոխված անձանց սեռային փոքրամասնություններին։ 24 News-ը կշրջի Երևանի փողոցներով հասկանալու, ինչ կարծիք ունեն քաղաքացիներն այս թեմայի մասին։ Ճանաչում եք ծանրամարտիկ Մելինե Դալուզյանին։ Այո։ Տեղեք եք, որ պետությունը 20 միլիոն դրամ է հատկացրել նրա մասին ֆիլմի նկարահանման համար։ Ոչ։ Գիտեմ, մի քիչ դժվար է ասել։ Ամեն դեպքում, եթե ունի այտենց հաջողություններ, կարելի է երևի թե ինչ-որ բյուջե հատկացնել։ Ճիշտ ասած չեմ ճանաչում, այդ իսկ պատճառով չեմ կարող կարծիքս հայտնել, բայց եթե հատկացրել են գումար, փորձեմ մաղթել, որ արդյունավետ լինի։ Այո, մեծ շանքից ա եղել, մենք ենք Գյումրից։ Իսկ տեղյակ եք, որ պետությունը 20 միլիոն դրամ է հատկացրել նրա մասին ֆիլմի նկարահանման համար։ Ոչ, տեղյակ չեմ։ Նորմալ, ինչ ուզում են թողնում։ Լրիվ անտեղի ծախսեր եւ լրիվ անտեղի քարոշցություն։ Դա մեզ բոլորովին պետք չէ։ Ոչ։ Տեղյակ եք, որ պետությունը 20 միլիոն դրամ է հատկացրել նրա մասին ֆիլմ նկարելու համար։ Ինչ կարծիք ունեք նրա մասին։ Տեղյակ չեմ, չեմ էլ ուզում տեղեկանալ։ Նո, դեմ չեմ, լավ միտքա։ Շատ նորմալ վերաբերմունքն եմ։ Ճանաչում եմ, եթե ֆիլմի հետ կապված է, ոչ մի հարցի չեմ ուզում պատասխանել։ Եթե այդպես են գտե, ուրեմն ճիշտ է։ Տեղեկություններ կան, որ տվյալ ֆիլմում սեռափոխված անձանց մասին է նաև անդրադարձ լինելու։ Դուք ինչ կարծիք ունեք այս մասին։ Իմ երեխայի ցերու լինի, մնացածը ինձ մեկա։ Տեղեկ եք, որ Մելինե Դալուզյանը հրաժարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից։ Ոչ մի մաս տեղյակ չեմ, ուղղակի անունը ծանոթ էր, որովհետև ժամանակին Գյումրիում ապրել եմ, գիտեմ իր անունը, այդքան բան։ Մեկիչ դժվար է մեր հասարակության մեջ այդ բաները շատ ցենց դժվար են ընդունվում։ Չգիտեմ, ես քարոզին դեմ եմ, բայց այդ մարդիկ, որ ապրելու իրավունք ունեն, դեմ չեմ, չգիտեմ։ Կարծիքս շատ ծայրահեղ է լինելու, դրա համար կփորձեմ կոռեկտ արտահայտվել։ Պիտի նման ծախսեր չարվեն։ Մենք ունենք շատ ավելի մեծ հաջողությունների հասած չեմպիոններ, քաղաքացիությունից չհրաժարված չեմպիոններ եւ ավելի ավանդական արժեքներ գրող մարդիկ։ Նրանց մասին կարելի անդրադարձ արվել եւ գումարներ ծախսել։ Իրական պրոբլեմ չունեմ տենց մարդկանց հետ։ Նորմալ եմ վերաբերվում։ Քեզ ինչ որ ասում եք, չեմ իմանում, նոր ինֆորմացիա չունեմ, էլի։ Եթե հրաժարվելա, այդ լավ չի։ Բայց երբ որ այդ հաջողություններին հասելա, երևի Հայաստանի դրոշի տակա չէ եղել։ Չգիտեմ, դժվարանում եմ ասեմ։ Եվ վերջին հարցը՝ ֆինանսավորել թե չեմ իմ արտով որ հրաժարվելա։ Կարծիքինքը պիտի ունենա իր հրաժարվելու վերաբերյալ, կառավարությունը պիտի հետևություններ անի եւ անտեղի ծախսեր չանի։ Դա իր իրավունքն է։ Կարող է հրաժարվել։ Ես կարծում եմ յուրաքանչյուրի ընտրությունն է որոշելու, թե ինքը որ սերին է ուզում պատկանել, բայց դեմ եմ, որ դա մասսայական լրատվության միջոցների շնորհիվ շահարկվում է եւ այն մարդկանց, ովքեր որ չեն ուզում առնչություն ունենալ այդ խնդրին եւ այդ հարցին, վերջիններս անընդհատ ներկայ են գտնվում այդ զրույցների քննարկումներին եւ հետեւաբար նաեւ շատ ավելի լայն տարածում է ստանում խնդիրը, որը գուցե այդքան էլ կարեւոր չէ, եւ հետեւաբար չեմ կարծում, որ ճիշտ կլինի այդքան շատ մեծ գումար հատկացնել այդ ֆիլմի նկարահանմանը, հատկապես այն պարագայում, երբ մեր հասարակության առաջնային ու ամենակարևոր խնդիրներից չէ դա։ Ընդհանրապես ես վատ կարծիք ունեմ դրանց վերաբերյալ ու տեղ չեմ գտնում իրանց վերպետությունում ապրելու կամ գոյատևելու համար։ Ես ոչ կողմ եմ, ոչ դեմ։ Այդ արդեն լավ չի։ Ոչ մի վատ բան դրա մեջ չեմ տեսնում։ Դա եւս իր ընտրության իր ընտրությունն է, այսինքն թող ինքը որոշի, թե որ երկրի քաղաքացիությունն է ուզում ինքը ունենալ, բայց կարծում եմ դրա մասին եւս բարձրաձայնել խիստ, այսինքն խիստ անհրաժեշտ չէ այդպես մասսայական դարձնել այդ քննարկումը, որովհետեւ եւս բազմաթիվ մարդիկ կան, ովքեր եւ հրաժարվում են եւ ընդունում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, եւ ավելի ճիշտ կլիներ խոսել այն մարդկանց մասին, ովքեր ընդունում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, այլ ոչ թե հերքում եւ հրաժարվում դրանից։ Ու հիմնականում լավ կլիներ, որ հայ ու գենը ընդհանրապես պահպանվեր ու շատ լավ միջոցներով, քայլ ոչ թե դրանց նմանները մեր երկրում տեղ գտնեին։ Կարծում եմ չի գա այդ ժամանակը, բայց ես նորմալ եմ վերաբերվում դրան։ Կարծում եմ, որ մեր
պապու պապերից եկած գենետիկան թույլ չի տալիս, եթե հոգու խորքում ընդունել, միգուցե դա լինի, բայց բարձրաձայնել ոչ։ Հայաստանում ֆիլմի ցուցադրության պահանջարկ, կարծում եմ, չի լինի, շատ չի լինի։ Այս ձեր ասածները, եթե տենց է, իմ կարծիքով չի լինի։ Երևի թե չէ, այս ժամանակ, բայց երևի 10 տարուց կընդունվի։ Հա, ինչի՞ չի կարա ընդունի։ Շատ մանրամասնություն։ Ինչ քիչ է կընդունի, ինձ թվում է, բայց լավ կլինի, որ բոլորը ընդունեն դա։ Ինչու, ինչպես է, ինչ է կատես կարծում։ Նո, որովհետև մարդիկ տարբեր են ու ամեն մեկը ոնց որ իր որոշումը իրավունք ունի կայացնի։ Տենց։ Ցավոք սրտի հիմա լավ, որովհետև հիմա շատ բաներ փոխվել են մեր հասարակականությունում ընդունելով կարծիքով։ Հայկական ավանդույթներով ապրող մարդիկ ոնց որ շատ են Հայաստանում, մեծամասնություն են կազմում այդ պատճառով բացասական։ Դժվարանում եմ ասել, հաշվառնելով մեր էթնիկ պատկանելությունը եւ ընտանիքի նկատմամբ ունեցած վերաբերմունքը, եւ այն ավանդույթները, որը յուրաքանչյուրս կրում ենք մեր մեջ եւ փորձում ենք դրանք պահպանել, կարծում եմ խանգարում է, որ երբեմն մենք շատ բաց լինենք նոր արարությունների եւ նորությունների ընդունելու այս ձևաչափի մեջ։ Ամեն դեպքում Նորման Իբնե սկսած Ադամի եւ Եվայի ժամանակներից ինչեւ մեր օրերը բերել է նրան, որ մենք կարողանանք զարգանալ եւ ունենանք հաջորդիվ սերունդներ եւ սեռափոխության պարագայում թե լայն ընտրության հնարավորություն է տրվում ունենալու երեխաներ, բայց կարծում եմ առողջ սերունդ եւ առողջ հասարակություն ունենալու համար ճիշտ օրինաչափ զարգացմանը հետեւելն է։